Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանը, բարև ձեզ։ 2017 թվականին Լոռու մարզին կհատկացվի շուրջ 550 միլիոն դրամի ներդրում։ Տարիների բաղեմություն ունեցող խնդիրների լուծման նպատակով ծրագրի շրջանակում կհիմնանորոգվի Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհն ու 9-րդ դպրոցը, Լենինգրադյան տնակային ավանին կապող կամուրջը։ Մարզի ղեկավարն է խոսել հատկացվող գումարի եւ իրականացվելիք ծրագրերի մասին։ Մարզի հրատապ լուծում պահանջող ծրագիրն իրականություն է դարձել 2011 թվականից։ Ծրագիրը նախագահի խոստումն է եղել, որը դարձել է կառավարության ռազմավարության մարզերի համաչափ զարգացման ծրագրի բաղկացուցիչ կետերից մեկը։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ համայնքային բյուջեներով կան գլոբալ խնդիրներ, որտեղ համայնքի ղեկավարները ավականին ի վիճակի չեն այդ հարցերը լուծելու, եւ այս առումով որպես աջակցություն պետական բյուջեից մարզերին հատկացվում են ֆինանսական միջոցներ, որպեսզի այդ հրատապ խնդիրները կարողանան համայնքներում լուծեն։ Եվ 2017 այս առումով առաջին տարին չէ ծրագրի իրականացման համար։ Պետական այս ծրագիրն արդեն 7-րդն է։ 550 միլիոն դրամի ծրագրերը արդեն մեր սեղանին են դրված կոնկրետ համայնքներով, մի մասի նախահաշվային փաստաթղթերը արդեն իսկ պատրաստվել են վերջնականապես եւ ուղարկվել են տարածքային կառավարման նախարարություն, իսկ մի մասի համար արդեն հայտարարված է մրցույթներում հաղթող շինարական կազմակերպությունները արդեն հայտնի են, եւ մաքսիմում 10-15 օրվա ընթացքում շինարարները կմտնեն կոնկրետ համայնքներ եւ կսկսեն իրենց շինարական աշխատանքները։ Քաղաքաշինության վարչությունը կետ առ կետ է խոսում ծրագրի մասին, առանձնացնում ուղություններն ու ոլորտները, որոնք տարբեր են, քանի որ քաղաքային համայնքներում գլոբալ խնդիրը բազմաբնակարանային ֆոնդում է առկա, հենց դա էլ հաշվի առնվել այս ուղղությամբ։ Տանիքներ, ենթակառուցվածքային խնդիրներ, քաղաքներում շեշտը կդրվի հենց դրանց վրա՝ տանիքների, ճանապարհների հիմնանորոգման եւ ասֆալտապատման ուղղությամբ ներդրումներ կարվեն։ Բազմաբնակարան շենքերի տանիքների հիմնանորոգում 8 համայնքում կլինի 134.2 միլիոն դրամ, կներդրվի թվով 14 շենքի համար։ Վանաձորում 4, Ալավերդում 3, Աղթալայում 1, Ստեփանավանում 2, Սպիտակում 1, Տաշիրում 1, Շամլուխ, Քալկով նույնպես 1-1 հատ։ Ունենք 1 դպրոցի հիմնանորոգում, Յաղդան համայնքի դպրոցի տանիքի վերանորոգում, մշակութային 1 օբյեկտ ունենք, Օձունի համայնքի արվեստի դպրոց, դուք հիշում եք, մենք դա իրականացրել ենք 4 հրատապով, ինքը կեսատ օբյեկտ է, շարունակական, այս փուլով մենք կավարտենք Օձունի արվեստի դպրոցը։ Ունենք 2 համայնքային կենտրոնների վերանորոգում, ուրեմն Այգեյատ համայնքի համայնքային կենտրոնը ինք խորհրդային տարիներին տիպային շենք է, որը կվերանորոգվի ամբողջությամբ, եւ ունենք Մեղվաովիթ համայնքում հալի համայնքային կենտրոնի վերանորոգում։ Ծրագրում ներառված է նաեւ խմելու ջրագծերի եւ կոյուղագծերի կառուցում, ուղղությունը կլինի Հաղպատում եւ Օձունում, արժեքն էլ 60.3 միլիարդ դրամ է։ Հաղպատ համայնքը 30 միլիոն ինքն է ներդրում կատարել, մնացածն էլ պետությունը կաջակցի։ Համայնքի ղեկավարը արդեն անցյալ տարի դիմեց մարզպետին, մենք այս ծրագրով ավարտը տալիս ենք, էլի 30 միլիոն տրամադրում ենք, եւ Հաղպատ համայնքում ամբողջությամբ կլուծվի խմելու ջրի հարցը։ Շատ կարևոր խնդիր ունենք Օձուն համայնքում, դուք գիտեք Օձունը մեր մարզի ամենամեծ համայնքներից մեկն է, ուրեմն այնտեղ թաղամաս կար, որը չուներ կոյուղի, եւ այս ծրագրով մենք նախատեսել ենք նորից կոյուղագծի կոյուղ քաշել, որը կբերի բնականաբար բնակության բարելավման, կենցաղի, ասենք սանիտարահիգենիկ կարգավորման համար նախագիծը պատվիրած է, նորմալ է, այնտեղ հարց կառաջանա ասֆալտապատման խնդիր, բայց վերականգնողականը պետք է լինի բարձր որակով, այսինքն ավարտելուց հետո ասֆալտապատ տարածքները բոլոր ամբողջությամբ կվերականգնվեն եւ որևէ խնդիր չի լինի։ Իսկ գազաֆիկացման խնդիր այլևս չի ունենա Ալավերդի համայնքի Սանահին թաղամասը, պետական ներդրումն այստեղ կարժենա 10 միլիոն դրամ, 8 միլիոնն էլ կուղվի Արջուտին փողոցների լուսավորության համակարգ կառուցելու համար։ Ուրեմն Պետրովկա համայնքում մի հատ բուժկետի հիմնանորոգում կանենք, Հագվի համայնքում կկառուցվի հանդիսությունների սրա, ելի նախկին մեր հրատապից նախագիծը պատրաստ կար ունենք, հա, Վահագնի թաղամասում մենք արդեն որ 3-րդ անգամ է սելավատարի խնդիր կա, դու գիտեք համայնքում այդ խնդիրը լուրջ է, մենք մի անգամ արել ենք մի ծրագիր 4 հրատապով մենք էինք արել, դրանից հետո
Կարիտաս ծրագիրը ինքը շարունակեց, հիմա մենք նորից նախատեսել ենք էլի մի թաղամասի սելավատարի կառուցման խնդիրը։ Ճանապարհների վերանորոգում եւ կամրջի կառուցում 4 համայնքում 141.9 միլիոն դրամի, որից 86.6 միլիոն դրամի 37 փողոցների փոսային նորոգում կարվի Վանաձորում, Ալավերդիում, Ստեփանավանում ու Տաշիրում։ Իրոք Վանաձորում ճանապարհաշինության հետ կապված մենք լուրջ խնդիրներ ունենք, հստակ գիտակցում ենք նաև վանաձորցիների մեր բնակիչների դժգոհությունը, որովհետև այդ դժգոհության մասին մենք բնականաբար տեղյակ ենք, մենք ինքներս երթևեկում ենք Վանաձորի փողոցներով և տեսնում ենք, թե ինչ անմխիթար վիճակում է։ Ուրախություն բոլորիս, պետք է ասեմ, որ գարնան գալու հետ Վանաձորի քաղաքապետանը շուտով կսկսի փոսային նորոգումները, բայց փոսային նորոգումներից բացի մենք ունենք մի քանի կարևոր փողոցներ, որոնք հրատապ ծրագրով պետք է շատ շուտով վերանորոգման աշխատանքները սկսեն։ Պետք է վերանորոգվի մեր Վանաձոր համայնքի ինֆեկցիոն հիվանդանոցի թեև պոլիկլինիկայի բարձրացող այդ ճանապարհը, դուք բոլորդ գիտեք, 2015 թվականին Մարսպետի հետ մենք եղանք առողջապահական կենտրոններ, այսի ժամանակ խնդիրը բարձրացվել է, դրանից հետո բնակչության հետ հանդիպումների թաղամասի բնակիչների շատ ենք, և այս խնդիրը Մարսպետի կողմից դրված էր ու լավ եղավ, որ այս հրատապը մենք կարողացանք մտնել, այսինքն դեպի պոլիկլինիկա եւ ինֆեկցիոն հիվանդանոց ճանապարհ ամբողջությամբ կվերանորոգվի։ Շուրջ 2 տարի փորձում ենք հասկանալ, թե այդ ճանապարհի խնդրի լուծումը ինչպես են կարգավորելու, բայց այս հրատապով արդեն իսկ հաստատված է ծրագիրը և նախագծերը ուղարկված են, շատ շուտով մրցույթը կհայտարարենք, շինարարը հայտնի կդառնա, և այդ 3 կարևոր փողոցները մեզ համար անպայման կվերանորոգվեն և կշահագործվեն։ Նորից ուզում է անցնի, ինչքան ես հրաթանը ձեռս գնամ կանգնեմ, մնել որ երեխես չանցնի։ Լավ, իմ երեխեն ինչով ա մեղավոր, որ գետի է սափին ածնվել։ Ազիզ ջան, այս տունը մենք արդեն 8 տարի ա, որ ապրում ենք, սեփական պատրաստած տունը։ Այս կարմունջը մենք մեր տանից ամեն անգամ կամ ժեշտ, կամ ասենք մի կտոր տախտա բել են կպցել, որ անցնողները անցնեն։ Բացի այդ, այս բազում գնացող ճանապարհները մարդիկ, որոնք որ այս թաղամասից գնում են, որպեսի տրանսպորտ չնստեն, այս կամրջից են օգտվում։ 9-րդ դպրոցի և Լենինգրադյան տնակային թաղամասի կամրջի պատմությունն է, որն ավելի էր մեծանում անձրևների ժամանակ։ Կամրջի քանդվելու խնդիրը լավ գիտի մարզի ղեկավարը։ Հանձնարական էլ եղել է վերջինիս կողմից։ Քաղաքաշինության վարչությանը, որ անպայման առաջին իսկ միջոցների դեպքում 9-րդ դպրոց տանող կամուրջը կառուցվի։ Կամուրջը արդեն մտել է նախագիծը, ունենք 36 մետր երկարությամբ, լայնությունը 2 մետր, այնտեղ նախագիծը կա, բավականին գեղեցիկ, հարմարավետ հետիոտնի կամուրջ կսարքենք, որը և բնականաբար նաև թաղամասի բնակիչները կօգտվեն։ Համաքաղաքային շաբաթօրյակի ժամանակ մարզի ղեկավարը հայտարարեց, որ նախատեսվում է Մարսպետանի ետնամասում գտնվող այգին վերակառուցել ու վերափոխվել։ Նպատակ ունեն հենց այստեղ մոր ու մանկան այգի կառուցել։ Մենք հենց այս պահին որոշում կայացրեցինք, որ եթե այս տարի 2016 թվականին մարզին տրամադրվի հրատապ ծրագրեր իրականացնելու համար ֆինանսական միջոցներ, այս տարածքը մենք երևի բարեկարգենք, այս տարածքում մոր և մանկան հանգստի գոտի դարձնենք։ Սա իհարկե գաղափարը դեռ մի քանի տարի առաջ է ծնվել, բայց ֆինանսական հնարավորության դեպքում մենք այս տարի այդ իրականություն կդարձնենք և կլինի խաղեր, նստարաններ, լուսավորված և սալիկապատված անցուղիներ, այնպես որ ինձ թվում է մենք կարող ենք այս տարի կյանքի կոչել նաև այս կարևոր մեզ համար ծրագիրը։ 3000 մետր ընդհանուր տարածք կա, որը որ մենք վերանորոգում ենք, նախատեսվում է տարածքը սալիկապատել բետոնե սալիկներով, քայքայված եզրաքարերը փոխել, մշակել սիզամարգերը, ետել ծառները, լրացնել և մշակել դեկորատիվ թփեր, տեղադրելու ենք 4 խաղային կոմպլեքսներ, նստարաններ, ավազարկղներ, ցայտաղբյուր, լուսատուներ, կառուցելու ենք ծածկարաններ, այսինքն կհամապատասխանի լրիվ իր անունը կրող մոր և մանկան համար այգի, որը կլինի ինձ թվում է մեր
Վանաձորի քաղաքացիների համար բավականին լավ ու գեղեցիկ նվեր 17 թվականի համար։ Նախագիծը պատրաստելուց հետո հասկացանք, որ գումարները միջով 35-ից 40 միլիոն դրամ անհրաժեշտ կլինեն, որպեսզի կարողանանք այնինչ մենք պատկերացնում ենք այդ բարեկարգ մոր մանկան այգին հանձնենք մեր սիրելի վանաձորցիներին, այնպես որ դա ընթացքի մեջ է և մենք այս տարի անպայման այդ աշխատանքները սկսելու ենք։ Հրատապ ծրագրերից բացի հանրապետության ղեկավարը հանձնարական էր տվել, որպեսզի մարզերում մարզպետարանների միջոցով իրականացվի գույքագրում համայնքների ենթակառուցվածքների և ոլորտներին վերաբերող խնդիրների վերաբերյալ։ Այս պահի դրությամբ մենք գրեթե բոլոր համայնքներում կատարում ենք գույքագրում, փորձելով հասկանալ, թե ենթակառուցվածքները կամ կիսակառույցները ընդհանուր առմամբ որ փուլում են գտնվում, և այստեղ մեր կողմից կլինեն գույքագրման ամբողջական ավարտական փաստաթղթերը, կներկայացնենք կառավարություն, և ես վստահ եմ ու համոզված, որ աստիճանաբար նաև այդ գույքագրված խնդիրները իրենց լուծումները կգտնեն։ Այսպիսով պետական օժանդակությամբ և մարզի ղեկավարի հետևողական աշխատանքի արդյունքում պետական կառույցներում մինչ այժմ սեղանին դրված հարցերից որոշակիների լուծումներն արդեն իսկ կա։ Մեր մարզում անցյալում շուտով կմնան բազմաբնակարանային շենքերի մի շարք խնդիրներ, հանրակրթական ուսումնական որոշաստատություններ, այս տարի ավելի բարեկարգ կդառնան և այլն, և որ ամենասպասվածներից է լորեցիների համար միակ այգին մոր ու մանկան շունչ կառնի հենց մարզկենտրոնի սրտում։ Հրատապ ծրագրում ներառված բոլոր աշխատանքները շուտով կսկսվեն։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորում գետերի գարնանային վարարումներից խուսափելու նպատակով մեկնարկել են քաղաքի վարչական տարածքներով հոսող 4 գետերի հուների մաքրման աշխատանքները։ Ընթացքի մեջ է նաև ծառերի ետը, Հերմինե Յավրյանն է մանրամասնում։ Ջերմային ֆոնի բարձրացմանը զուգահեռ տարվա այս եղանակին բնորոշ է ձնհալը։ Կանխարգելելու համար Վանաձորի տարածքով հոսող գետերի ու արվակների գարնանային հալոցքից հորդանալով հուներից դուրս գալը մարտի 24-ից Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի կողմից սկսվել են գետերի հուների մաքրման աշխատանքներ։ Անցկացված մրցույթը հաղթել և աշխատանքներն իրականացնում է Մոս Մարսը-Բ-ն։ Ամբողջ տարվա ընթացքում ծառայության մատուցման համար բյուջեից նախատեսված է 11 միլիոն 900 հազար դրամ։ Արդեն մաքրվել է Խաչի ծորից իջնող արվակը։ Ներկայումս ընթանում են Սանկտ Պետերբուրգ փողոցի երկայնքով հոսող Տանձուտ գետի, ինչպես նաև Փամբակ և Բազում գետերի հուների մաքրման աշխատանքները։ Նշված գետերի բնակեցված ափերին մոտ գտնվող հուները հատկապես դժվարանցանելի են ջրի հոսքի և մաքրման աշխատանքների համար, պատճառը աղբն է։ Հաղամասի բնակիչներ իրենց կենցաղային բոլոր տեսակ աղբը լցրել են գետի հունի մեջ, որը խոչընդոտում է աշխատանքներին, աղտոտված է գետը, փորձենք հնարավորինս մաքրենք, կոչ եմ անում մեր ազգաբնակչությանը, որպեսզի պահպանեն իրենց հարակից տարածքով հոսող գետերի հունները, չաղտոտեն, կենցաղային աղբը չլցնեն գետի մեջ։ Վանաձորում ընթանում են նաև ծառերի ետման աշխատանքներ։ Մինչ օրս մաքրվելու մշակվել են Տիգրան Մեծ և Խորենացի փողոցների դեռ անցած տարվա ընթացքում ետված ծառերը։ Ետվել են Դեմիրճյան, Բաթումի, Շիրակացի և Թումանյան փողոցների ծառերի հիմնական և Լենինգրադյան փողոցի ծառերի մի մասը։ Քաղաքացիներից ստացված դիմումների հիման վրա ևս ծառեր են ետվել, մասնավորապես հացենի և թխկի ծառատեսակներից։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Վանաձորում գործող Արայ խանութ սրահը իրականացրեց գարնանային սուպեր խաղարկություն, խաղարկվեց կենցաղային մեծ ու փոքր տեխնիկա։ Արայի ունակնկալները շարունակական են լինելու, պատմում է Վաչե Մատինյանը։ Հերթական անգամ Արայի ընկերությունը բացառապես Լոռու և Շիրակի մարզերի հաճախորդների համար վիճակահանությամբ իրականացրեց խաղարկություն, որին մասնակցում էին մարտամսին 99,000 դրամ և ավելի գնումներ կատարած քաղաքացիները։ Երկրորդ անգամ իրականացվող խաղարկության ընթացքում խաղարկվեց 9 փոքր և 1 մեծ կենցաղային տեխնիկա։ Արայը հանդիսանում է LG, Apple, Electrolux, Vestel և այլ աշխարհահռչակ ապրանքանիշերի ներկայացուցիչը Հայաստանում և մշտապես իր հաճախորդներին է ներկայանում թարմացվող և լայն տեսականիով։ Լոռու և Շիրակի մարզերում Արայի ներկայացուցիչ Արտյոմ Հովանիսյանը, խոսելով գնորդների մասնակցությունից, նշեց, որ մասնակցության ցուցանիշը նախորդ խաղարկության համեմատ կրկնապատկվել է։
անցած ամսվա համեմատ կրկնապատվել էր քանակը արդեն, հաճախորդները արդեն հասկանում են, որ արենկերությունը կատարվում է իրական խաղարկություն, իրական նվերներ, իրական գներով։ Արդուկ, հյութաքամիչ, կշերկ, փոշեկուլ, թեյնիկ և այլ կենցաղային տեխնիկա։ Գլխավոր մրցանակը բաժին հասավ Անայի Ծարիբեկյանին։ Վերջինս Արայխանու ծրահից գնել էր հեռուստացույց, Զառնեանն էլ վիճակայունության արդյունքում ձեռք բերեց։ Գնել ենք հեռուստացույց, շատ ուրախ եմ, ունեինք Զառնեանի կարիք, շահեցինք Զառնեան։ Ես գիտեմ, որ մեծ գնումները մարդը հույս ունեի, հա։ Շնորհակալություն ասել եմ Արայխանուտին, տնօրինությանը, աշխատակիցներին, բոլորին։ Եվ կնողին։ Ակցիան իրականացում է 4 ամիս և այն մասնակիցները, ովքեր այս խաղարկության ընթացքում չճահեցին, կմասնակցեն հունիսի 10-ին կայանալիք սուպեր խաղին, որի ընթացքում կխաղարկվի 3 մեծ և 7 փոքր կենցաղային տեխնիկա։ Իսկ ապրիլի 1-ից 30-ը գնումներ կատարած հաճախորդները կմասնակցեն մայիսի 3-ին կայանալիք վիճակահանությանը։ Մեկ խոսքով, Արայում նվերների հրավառությունը շարունակվում է։ Արայ ընկերությունը հոգ է տանում իհարկե Լոռու մարզի բոլոր բնակիչների համար և տեսականին անընդհատ հաճախակի թարմացվում է, Լոռու մարզի բնակիչների պահանջը այսօր կայանում է լվացքի մեքենա Սառնարան հեռուստացույցում ամենաշատը։ Այսքանով անակնկալները չեն սահմանափակվում։ Արայի ընկերություն ապրիլի 1-ից 10-ը հայտարարել է մեծ վաճառք մեծածախ գներով ակցիան։ Արայի հասցեն փոփոխ է քաղաք մանաձոր Տիգրան Մեծի 50, զայն հասցեն է, որտեղ կատարված գնումները շատ հաճախ կարող են կրկնապատվել։ Պաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ անդրադարձ մշակութային կյանքին Վանաձորի պետական դրամատիկական թատրոնի դերասաններ Վրույժ Հարությունյանն ու Էդգար Քոչարյանն արժանացել են մշակույթի նախարարության ուշադրությանը։ Տոնական տրամադրությունները ներկայացվող ռեպորտաժում։ Իզվինի, Ժոզեֆ, դայ սյուդա, մի դոգովորիմսե։ Նի շուտի դակ։ Հայֆիլմ կինոստուդիա կինոդերասանի ստուդիան ավարտելուց հետո Վրույժ Հարությունյանը միանգամից չի մտել թատրոն։ Ընկերների հորդորով գնացել է Արտաշատի թատրոն։ Եվ ես շատ եմ սիրում հատկապես այն երիտասարդների այդ քայլը, որը սկսում են մարզային թատրոններից։ Փորձ են ձեռք բերում, աշխատում են տարբեր ռեժիսորների հետ, միանգամից բոլորը ուզում են ներխուժեն մայրաքաղաքային թատրոն ու միանգամից ամեն ինչ չի ստացվի։ Ինչ-որ փոքրիկ դարբնոց է պետք, փորձ ձեռք բերելու, ավակների հետ բեմ բարձրանալու։ Այդ դարբնոցը ես անցա Արտաշատի թատրոնում։ Իսկ թե երբ էր արվեստի այս ճյուղում մեկնարկը, դերասանի պատասխանը կարճ է, առանց թվերի, անհիշելի ժամանակներից։ Հետո հանգամանքների բերումով Վրույժ Հարությունյանն արտագնա աշխատանքի մեկնեց։ Գնացի արտագնա աշխատանքի, բայց ցավով եմ վերհիշում այդ տարիները, երբ որ առավոտները երբեմն արթնանում է եւ իմ բարձը թաց էր, որ գիշերները ես կարոտել եմ բեմը ու անդադ բեմից ուշացել եմ, մուտքից ուշացել եմ, տեքստերս մոռացել եմ, հիշողությունները ինձ շատ է տանջել, այսինքն վերադարձի թատրոն։ 82 թվականին ես վերադարձա իմ հայրենի քաղաք, իմ ծննդավայր։ Երիտասարդ կյանքի տարիներին չստացվեց երազած դերերը խաղալ, անկեղծանում է։ Փոխարենը ստեղծեց Վանաձորի փոքրիկ տաղանդներ թատրոն ստուդիան։ Այդ կարոտը, այդ ծարավը, այդ տանը, չգիտեմ, փոխանցեմ դպրոցը հասակ երեխաներին, մոտավորապես մի 20 տարի ես անվճար 5-րդ դասարանից մինչև 10-րդ դասարանի ժամանակ, դեր 10-րդ էր, ես հպարտեմ մեծ համբերություն ունեցա ես դաստիարակել, կրթել, դաստիարակել իրականում սերունդ, ու երևի թե ես զգում էի, որ թատրոնի վիճակը գնալով 90-ական թվականներին շատ վատ էր, 90-ականների վերջերում։ Սերունդ պետք էր կրթել, դաստիարակել, առաջի անգամ եմ ես հնչեցնում։ Եվ ուրախ եմ, որ ֆորտունան հենց հաճախակի հանդիպում ինձ հետ հեռուստանք երիցում, ես ձեզ բոլորի շատ սիրում եմ, երիտասարդ հրաշալի կազմա ձերը։ Ու այդ ժամանակ մտածեցի, լավ, եթե ոչ ես, որևէ մեկը պետք է ձեռնարկի, որովհետև մենք էլ ենք ստեղ ստուդիա ավարտել։ Վրուժ Հարությունյան, Գրետա Միջլումյան, Գագիկ Դուրմիշյան,
եւ մի շարք դերասաններ, որոնք այսօր կեսը մայրաքաղաքում են, կեսը ստե եւ այլևս ստուդիա չկար։ Նախաձեռնեց այդ ստուդիան։ Կինոյի եւ թատրոնի դերասան Վրույժ Հարությունյանը թատրոնի միջազգային օրն արժանացավ մշակույթի նախարարության պարգևին։ Նախարարի մրցանակը դերասանը սպասված չի համարում, ավելին անակնկալի է եկել, թատերական արվեստում մեծ ներդրումների երկարամյա անբասիր աշխատանքի համար էր, ոսկե մեդալը։ Ոսկե մեդալն առաջին շնորհավորողներից էր նաև, ինչպես դերասանն է ասում, կինոստուդիայի իր առաջին ծիծեռնակը՝ դերասան Էդգար Քոչարյանը։ Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասան Էդգար Քոչարյանի բեմական կյանքում մեծ է եղել հենց սիրելի ուսուցչի դերը։ Ինձ համար ու իր առաջին ծիծեռնակ, ասում եմ առաջին ծիծեռնակն էր իմ ստուդիայից, որ թռավ դեպի թատերական ինստիտուտ, եւ իսկապես հպարտություն է, որ այդքան տարիներ հետո կարող ես քո վարպետի հետ մրցանակի արժանի։ Էդգար Քոչարյանի բեմին ուղված քայլերի սկիզբը դրվեց կայծ թերթում տեղ գտած հայտարարությամբ։ Երևի թե 11 թե 12 տարեկան է եւ այն ժամանակ կայծ կարծեմ թերթներ շատ հին բան եմ ասում։ Հայտարարություն եղավ, որ երաշտական առաջի դպրոցում կատարվում է ընդունելություն թատերավեստի բաժնի համար եւ շատ հետաքրքրեց ինձ։ Իհարկե նաեւ հիշում եմ, որ մինչեւ այդ հարցում եք ուրիշից, ասում եի ինչ են անում, որ դերասան են դառնում, այսինքն երիտասարդ դա ի ծնե ինչ որ բաներ որ ասում են գալիս է, ինչու պետք է այդ հարցը առաջանա, ինչու աստղագիտության
հայաստան կամ այլ ոլորտների հետ կապված հարցեր չէի տալիս։ Բայց հարցումը ինչ են անում, որ ընդունեն Տատերական ինստիտուտ, ասում էր, դե ասում են լաց եղիր, պետք է անմիջապես լաց լինես, ծիծաղիր անմիջապես ծիծաղես, եւ որոշ ժամանակից այդ հայտարարությունը կարդացի, եկա երաշտական դպրոց, իհարկե այն ժամանակ միակ դիմորդն է, եւ քանի որ միակն է, չէր կարող խումբ հավաքվել, եկող տարի իմացա, որ քիչ-քիչ հավաքվել է, եւ գնացի միանգամից երկու քննություն տվեցի եւ նստեցի երկու կուրս։ Այսօր արդեն 40-ից ավելի դեր մարմնավորած դերասանի համար չկան լավ ու վատ դերեր։ Թատերարվեստի ոլորտում ցուցաբերած բարեխիղճ աշխատանքի համար Էդգար Քոչարյանն արժանացել է նախարարության պատվոգրին։ Դանի շարունակ աշխատում է, գուցե անգամ չմտածելով դրա մասին, բայց գալիս է մի պահ, երբ դու արժանանում ես դրան, մի պահ կարծես ժամանակ կանգ է առնում եւ հետայացք ես գցում, ասում ես ամեն դեպքում կամ ինչ-որ բան ասում չես ասում, բայց լավ ես զգում, որ գնահատվում է քո աշխատանքը։ Իրապես յուրաքանչյուր պարգև ինքը պարտավորեցնող հանգամանք ունի։ Նախարարության մրցանակների արժանացել են նաեւ Շիրակի, Սյունիքի եւ այլ մարզերի դերասաններ, իսկ հա լորո մարզը ներկայացնում էին վերջիններս։ Բրուշ Հարությունյանն ու Էդգար Քոչարյանը։ Հավոր հարգանքով են վերաբերում, շատ ուշադիր են, քաղաքում կամ մարզում որևէ իրադարձություն կապված արվեստի հետ, գրականության հետ, ֆորտունա անպայման ներկա է։ Չեմ ուզում ինչ-որ անուններ թվարկել կամ բան, եմ մայրաքաղաքից և մեր մարզում բան, շատ ուրախ եմ, որ ձերը ռեկլամային հեռուստաընկերություն չի, կոնկրետ ծրագրեր կան, եւ ցանկանում եմ այդ ծրագրերը ավելանան։ Հա, միայն ինչ-որ լուրեր հաղորդելով, եղանակ հաղորդելով, այս կամ այն դերասանի, դերասանուհու կամ այս նկարչին լուսաբանելով նրա աշխատանքները, ցուցահանդեսներում գիտեմ, որ դուք բոլորդ ներկա եք, քաղաքի իր հրապարակային իրադարձություններ կլինեն, ու ընտրությունները կապ չունի այս իմ ասածների հետ։ Համենայն դեպս շատ ապրեք դուք, շատ հարգում եմ ձեր տնօրենին, անչափ հարգում եմ նրբանկատ անձնավորությունը եւ երևի թե ձեր ամբողջ երիտասարդ կազմը գիտի թե ինչի անում եւ ինչու։ Խորին շնորհակալություն հերթական անգամ հանդիպման համար եւ ձեր համբերությանը ճանաչելու համար։ Շատ շնորհակալ եմ եւ ընդունեցի բոլորիդ ձեր շնորհավորանքները։ Շանակում է տրոակրեդոյի կանանց, բացարիք միամսյակը լսում ենք այսօրվա շնորհավորանքը և ծանոթանում գեղեցիկ սեռի օրվա ներկայացուցիչ կյանքին ու կենսագրությանը։ Սիրելի կանայք և աղջիկներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ գարնանային այս գեղեցիկ տոների մարտի 8-ի և ապրիլի 7-ի կապակցությամբ։ Իմ շնորհավորանքի և բարեմաղթանքի ջերմ խոսքերն եմ ուղում մեր համայնքում բնակվող կանանց, մայրերին և քույրերին։ Դուք մեր համայնքի զարդն եք, ձեր շնորհիվ է նաև, որ ունենում ենք մի շարք հաջողություններ։ Եղեք առողջ, հաջողակ ու երջանիկ, մշտապես գիտակցելով, որ ձեր խնդիրները նաև մեր խնդիրներն են։ Ուստի փորձելու ենք դրանք լուծել համատեղ ուժերով, ինչպես միշտ համախմբված, հանուն բարօրության ու առաջընթացի։ Գեղեցիկ սեռի հարգելի ներկայացուցիչներ, եւս մեկ անգամ շնորհավորելով, ցանկանում եմ ձեզ ամենալավը, այնինչ ինքներդ եք փապագում ձեզ համար, թող ամեն մի բազմաթիվ այլ բարիքներով ու տրվի ձեզ։ Հաջողություն բոլորին։ Կուրթան համայնքի ղեկավար Մհեր Գևորքյան։ Բժշկությունը արվեստ է, որը սիրում է բացառապես նվիրյալների։ Կարինե Գևորքյանն է առողջապահության ոլորտի նվիրյալ է արդեն 30 տարի։ Բժիշկ թերապևտը շատ փոքր տարիքում երազել է 3 աշխատանքի մասին, բայց պատանեկության տարիներին եկել է այն եզրակացության, որ հատկապես բժշկի աշխատանքի համար պարտադիր պետք է մասնագիտություն ստանա, ու այդպես էլ արել է։ Իսկ երբ աշխատավայրում առաջին անգամ իրեն լուրջ գործ են վստահել, ուրախությանը չափու սահման չի եղել, հենց այդ ժամանակ էլ հասկացել է, որ ընտրությունը ճիշտ էր։ Հատկանշական է, որ այդ հիշողությունը հենց մարտի 8-ի հետ է կապված, հուզմունքով հիշում է Կարինե Գևորքյանը։ Ստեփանովանում էի աշխատում, շտապ օգնություն նոր էի ավարտել,
Այդ օրը ես հերթապահ էի շտապօգնությունում, դա և տարօրինակ էր, և հաճելի, որ մի աստիճան ինչ-որ դու ավելի հասուն ես, ավելի բարձր ես, հա, ու ես ընտանոթներին ասում էի, գնում եմ հերթապահ եմ, այդ օրը ասում եմ, վայ, մարդյութին ինչ հերթապահություն, մի խոսքով, բայց ինձ համար դա հաճելի աշխատանք էր. Ու հիշում եմ, երբ հեկատում մեր միջածքը կվարձ բնակարանն էր, նեղոտ, երբ տուփեր էին շարած, մինչև վերև, մամային ասում, մամ, այս տոնական օրովասիս, ինչ ես գործանում էլի, պետք չէր, ասաց չէ, սա քոնևերներն են, դա իմ հիվաններն էին, արդեին փնտրել, մարդի ութին, նվերները վկել էին մեր տում, ուղղակի մարդի ու շնորհավորելու։ Քանի որ արդեն խոսեցինք մարտի 8-ի մասին, լսենք շնորհավորանք օրվա հերոսուհու կողմից։ Վերջինս առաքելությանը համաձայն, բացի շնորհավորանքը, կանանց համար կարևոր խորհուրդներ է տալիս։ Բոլոր լորեցի կանանց, բժիշկ եմ, ուրեմն է առաջի հերթին առողջություն։ Էլի առողջություն, հա, որովհետև երիտե ամենաթանկ բանն է, եթե կորցնում ենք, նոր ենք զգում։ Լինեն գեղեցիկ, լինեն հմայիչ, լինեն երջանիկ, այո, և ամենակարևորը իրենց սիրեն, իրենք իրենց սիրեն, որտև շատ ժամանակ գալիս են դեպքեր, ուշացած դեպքեր, միայն նրա համար, որ մարդը ժամանակին չի դիմել, ու այո, օգտվում եմ ես արդը ստեղծվելա, ես ուզում եմ դիմեմ բոլորին, գոնե տարին մեկ անգամ մի օրը նվիրեք ձեզ հետազոտվելու համար։ Շնորհավորանք նաև Դիանա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ Տրոյա կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում Կարինե Գևորքյանին բաժին է հասնում Վանաձորի Վարդանանց 116 կոտորակ 1 հասցեում գործող Կահույքի սրահի կողմից տրամադրված 20,000 դրամարժողությամբ կտրոնը։ Նվերը ընդունելուց հետո կինը խոսում է նաև նախագծի մասին, նշում, որ սա հնարավորություն է բացահայտելու մեր կողքին ապրող մարդկանց մեկ այլ տեսանկյունից։ Շատ լավ նախագիծ է, որովհետև մենք շատ ժամանակ չենք իմանում, ով է մեր կողքը ապրում։ Հետո ավանդույթի համաձայն օրվա հերոսուհուն բացահայտելու փորձ էր, ընտանիքի և աշխատանքի նվիրյալ պարզ է դառնում միանգամից, իսկ ծաղիկները կնոջ կյանքի մի մասն են, հենց ծաղիկների մեջ է կնոջ ուժն ու թուլությունը։ Кто влюблён и всерьёз свою жизнь для тебя превратит в цветы. Миллион алых роз. Из окна видишь ты. Այսպիսով ավարտված է կանած միամսյակի 28-րդ օրը, առջևում է եւս 2 օր ու նույնքան անակնկալ։ Свою жизнь для тебя превратит в цветы. Замки фонс, maman. M'envoie toujours des cartes postales des Bahamas, maman. Les hommes qui passent tout le temps sont musiciens. Artiste peintre ou comédien, souvent les hommes qui parlent, maman. Յուրօրինակ տեսականի անմեռանալի հանդիպման համար. Գագոր. Ինչ է սպասվում եղանակից, բոլոր մանրամասներին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, վարկյաններ անց, հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։
Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 5-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 7-ին օրվա երկրորդ կեսին առանձին շրջաններում, 8-ից 9 շրջանների զգալի մասում սպասվում է անձրև, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի 8-ի ջերմաստիճանը, 5-ից 6-ն աստիճանաբար կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, արևային ջերմ եղանակ է սպասվում, Ալավերդիում գիշերը սպասվում է 5 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն այստեղ առավոտյան ժամերին կգրանցի 17 աստիճան տաք, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, հնարավոր է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 2 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Առավոտյան կողմը սպասվում է անպամացություն, այնուհետ եղանակը խոստանում է լինել ջերմ, Մարսկենտրոնում գիշերը սպասվում է 2 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն այստեղ առավոտյան ժամերին կգրանցի 19 աստիճան տաք, Վանաձորում նույնպես արևային եղանակ են կանխատեսել օդերևութաբանները, Երևանում ապրիլի 5-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 7-ին երեկոյան ժամերին 8-ից 9-ը սպասվում է անձրև, գիշերն այստեղ սպասվում է 3 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ M11 ավտոճանապարհի Սոտքար վաճառ հատվածում 13-րդ կիլոմետր և M10 ավտոճանապարհի Վարդենյաց լեռնանցքում տեղտեղ առկա է մերկասարույց։ Եղանակի մասին այսօր այսքան, ժպտացեք հաճախ, ցտեսություն։